Ան վարդանյան, քիչ առաջ այստեղ միջադեպ տեղի ունեցավ, ինչ է կատարվում, մենք տեսնում ենք Սիրիայից մի կնոջ, որ լաց է լինում, դուք այսպես ասած համոզում եք նրանց ինչ-որ մի քայլի չդիմել, ինչ է կատարվում? Հայրենակիցներից մեկը շտաբի կամ ես տեղեկացած, քանի որ մենք բարձր ենք իրականացնում այստեղ, որ կամ կին իր երեխայի, որ ուզում է իրենց հասնել դիպլոմատիկ գործի այս այստեղ, ասես հաղթանակի մոտի գտնված բարձրությունից, մենք շտաբ արձագանքեցինք, որ այստեղ մենք կանգնած դիմել ենք իրավապահ արմինների, որպեսզի շտաբ արձագանքեինք դա սպասում, ի դեպ ասեմ Ռուսաստանի քաղաքացիներ են, ովքեր անմիջապես օժանդու կանխել էին, բռնելով կնոջը և երեխային, մենք էլ կարողացանք հասնել ճիշտ ժամանակին, մեր քաղաքացիներով քիչի կնիք են առել, ռուսալով կնոջ հետ հասկացան, որ խնդիր ունի ինչ-որ կացության, նաև ինչ-որ Հայաստան Հանրապետությունը իրան մերժել է, ինքը Հալեպից է, մերժել է իր փախստականի կարգավիճակը, բողոքներ ունեի վստահության, նաև ընտանիքի որոշ անդամներից, ունեն, փող չունեն, վստահության վիճակը երևի շատ ծանր է, նաև ասում են, որ ուրի երեխա ունի փոքր, բացի այդ երեխայից, հիմա փորձում ենք ամեն ինչ անենք, որպեսզի հանգստացնենք, չենք շարժում ոչ մի քայլ այնտեղ, որպեսզի հանկարծ որևէ ավելի կոնկրետ ստորության միջոցով։ Ուրեմն ինչու քայլը չիրականացվի, կտրուկ քայլը չիրականացնի քինի միջև հասնեն իրավապահ մարմինները, որտեղ սա արդեն որ այսպեսի տեսարան տեսնել է Հայաստանում, մենք ունեինք առանց հետ մենք բարոյական շատ ծանր իրավիճակում մեր ժողովրդի, հիմա նաև ունենք այս խնդիրները, որոնք միանշանակ Հայաստանի Հանրապետության կողմից պետք է հստակ լուծումներ ունենան, որովհետև մենք դնում ենք մարդկանց, վերում ենք Հայաստանի Հանրապետությունը, այս Հայաստանի Հանրապետություն, բայց դեռ չենք կանգնում։ Հիմա եթե չլինեին Ռուսաստանի քաղաքացիներ, երիտասարդները, ովքեր որ որպես զբոսաշրջիկ զբոսնում էին, չբռնեն և վրա չհասնեն մեր հայրենակիցները, մենք ունենալու ենք շատ, շատ դժբախտ դեպք, որտեղ կինը, իրեն շպրտելու էր այստեղից։ Հաստորեն դուք մի քանի օր այստեղ ակցիա եք անում, ձեռքի հետ մարդ փրկեցիք։ Ձեռքի հետ էլ մարդ փրկեցինք, այո, պարտքը հիմա փաստաթուղթը ունեմ, ոչինչ վերցրել ենք, ինքը տվեց իդեպ, ասեմ ես, որտեղ հստակ նշվում է Հայաստանի Հանրապետության պահեմ կարող եմ ինձ տեսնել, ներքին գործերի նախարարության միգրացիա քաղաքացիական ծառայության, որտեղ ըստ էության դրված է, որ իրենց մերժել են իրենց։ Ամուսնու անունով է, հա, մերժումը։ Այո, Ամիր Հոմադին տեսագրված, հասցեն քաղաք Երևան որմնադիրների երկրորդ նրբանց 39 տուկ գրված ապահովման հարգանքով Ապաստանի հարցերի երկրորդական ապահովման բաժնի պետ Ռոզաննա Պետրոսյան։ Եվ ըստ էության այս ծուխն է պատճառ հանդիսացել։ Դիմի այդպիսի կտրուկ քայլերի շատ ցավալի է իսկապես, որ մեր երկրում բացի այն իրավիճակից, որ մենք ունենք, մեր հայրենակիցներն այսօր ունեն, մենք արցախցիների շատ լայն արտահոսքով իսկապես այսօր չեն կարողանում ապահովեն, ոչ բոլորն են կարողանում ապահովեն, մարդիկ դալիճներում են, չէ՞, ընդհանուր քնում։ Հիմա մենք ունենք այս տեսակի խնդիրներ, որը ասել, որ լուծումներ չի տրվել, սա խնդիր է, որովհետև գործնական կիրառական ցանկություններ չտրվի, մենք այս խնդիրներին շատ ենք հանդիպելու, իսկ սա արդեն շատ ուժ դա հենց մեր պետության, մեր երկրի համար, նաև ինչու ոչ մեր երկրի իմիջի համար, հասկանալը պետք, որ տեսնենք, սպասում ենք ճիշտ ասած իրավապահ մարմիններին, երևի արդեն 15-ը կլինի, որ դիմել ենք իրավապահ մարմիններին, բայց ամենայն դեպս դեռևս տեղեկություններ չունենք, հուսով եմ շուտ կարձագանք են, շտաբ կգան, ասել են, որ ճանապարհին են, մենք ամենայն դեպս, երբ որ մենք այստեղ ենք լինում, միշտ հարձականքը շտաբ լինում է մեր ակցիայի ընթացքում, միշտ տեսել են, երբ որ գալիս ենք, շատ կարճ ժամանակատվություն գալիս են, հարցնում են ինչով օգտակար լինենք եւ այլն, այստեղ են, բայց հիմա չգիտեմ ինչի ուշանում եմ իրական մարմինները, միշտով եմ այս հարցը շատ կտրուկ եւ համապատասխանություն կստանա, որովհետեւ եթե ոչ, հաշվի առնելով այն իմիգրացիան, որ այսօր մենք ունենք Հնդկաստանից, Պակիստանից, տարատեսակ արաբական երկրներից, այլ երկրներից, սա կարող է դառնալ շատ մեծ խնդիր մեր հանրության ճիշտ նաև բարեհոգեբանական իրավիճակի վրա, սոցիալական կարգավիճակի վրա։ Շնորհակալություն, եթե մենք ենք այստեղ, եթե հիանդություն չեք տալի, ուրեմն պետք է ինչ-որ մի այլ ձևով դուք կարողանաք ապահովել այս մարդկանց, եթե ոչ, սա շատ ներողություն բառի համար կարելի է համարել բարդակ։ Բարդակ, որովհետև մարդիկ մայր Հայաստանի բարձունքից իրենց պետք է երեխայի շպրտենցած, որ շատ կներեք ժողովրդան, այսօր ենք ասել, այսօր ենք ասել, թե որ տարիքացի կինի, դեպ ասեմ Սիրիայից է, Սիրիան այսօր մեր համար հանդիսանում է շատ բարեկամ երկիր, բոլորս դա լավ դեպք։ Հույս ունեմ այս ամենը կհանդիսալուց շատ դրական ձևով և մեր
պետությունը եւ պետական կառույցը կարձականքեն ըստ արժան։ Հասկացա։ Вы случилось так, что спасли женщину, да? Да. Из Сирии. Что случилось? Как вы увидели это? Ну, мы стояли здесь, фотографировали возле девушки, ну, в бинокле, и видим, что девушка стоит. Вот мои подруги привлекли мое внимание, что хватит фотографироваться, там женщина стоит. Я посмотрел и увидел, что она за изгородью стоит здесь, вот рядом с ребенком. Ну и сразу понятно, что происходит, что она в тяжелой ситуации и вот-вот может вниз сорваться. Ну, я аккуратно подошел к ней и обнял ее и держал пока, чтобы ее успокоить. А потом видели, что до этого сцена произошла. Она говорила по телефону и потом бросила сумку свою, бросила телефон. И там на обратном проводе мужской голос был. Она разговаривала с ней. Потом он там продолжает говорить, а она стоит уже за изгородью. Ну и девушки подняли телефон ближе к ней. Она услышала голос и сиганула, как бы оторвалась уже от земли. И я почувствовал, что ее ноги внизу болтаются. Но я взял и понял, что уже надо вытаскивать. Ну и вытащил. При этом интересно было то, что она все равно до последнего держала ребенка. То есть я первым делом ребенка подхватил, а потом ее. И я чувствую, что она на самом деле держала. Сейчас вот плачет. Она до этого не плакала, просто в каком-то ступоре была. Сейчас вот уже отошла немножко. Вот. Ну и сразу все подскочили, помогли вытащить все. Пытаемся сейчас разобраться, кто там. С кем? Огромное вам спасибо. Как вас представить? Саша. Спасибо. Из Петербурга. Спасибо вам. Все хорошо.